վիարկում, այդ կոճակը չի սեղմել։ Դուք մեզ վիրավորեցիք, չէ, այդ կոճակը սեղմելու։ Այդ կոճակը սեղմելը մենակ է։ Այդ մենակ ազգի դավաճանները որ սեղմում եք, մեզ վիրավորում եք իրար։ Իսկ դուք հակառակ ձեզ ավելի շատ են ծանոթ, քան դուք։ Շատ լավ։ Ասենք եզրափակիչ դրույթներում մի քանի բաներ կան, ասենք մի կետը երկու անգամ գրված էր։ Այդ ի՞նչ է նշանակում։ Որ կետ երկու անգամ։ Դուք կարդացել եք օրենքը կուտակայինին։ Մեկ, երկու, հինգ, չեք կարամ ես, որովհետև դուք դիպասնորը հասկանում ինչի տակ եք քվեր։ Չէ, արդեն